Անհավանական գարեջուր։ Մեծարգո Բարոն Դեսպան, Your Excellency, Madam Mills, Տիկնայք եւ պարոնայք, Հայաստանի Հանրապետության կառավարության անունից ջերմորեն շնորհավորում եմ եւ բարեվախնակներ եմ հղում Ամերիկայի Միացյալ Նահանգների անկախության 242-րդ տարելիցի կապակցությամբ։ Ladies and gentlemen, on behalf of the Armenian government, I'm congratulating and extending best wishes to the United States government and the people of the United States on 242nd birthday of the United States. Անցած 40 տարի ընթացքում Հայաստանն ու Միացյալ Նահանգները հաստատել են բարեկամության եւ գործընկերության սերտ հարաբերություններ։ During the last quarter of a century, there has been friendship and good relations established between Armenia and the United States. Մենք արձանագրել ենք բազմաթիվ հաջողություններ, ձեռքբերումներ, որոնք հպարտության եւ ոգեշնչման աղբյուր են։ We have had many accomplishments that make us feel proud, that inspire us. Եվ դրանցից ամենաթարն այս օրերին Վաշինգտոնի սրտում ընթացող Սմիթսոնյան հաստատության փառատոնն է, որը նվիրված է Հայաստանին։ And one of the most precious accomplishments is Smithsonian Festival, which is happening these days right in the heart of Washington, D.C. Պարոն Դեսպան, դուք ասացիք, որքան ոգևորություն է բերում այդ փառատոնը Միացյալ Նահանգների մեր բարեկամների շրջանակներում եւ իսկապես վստահ եմ, որ նրանցից շատերը կուզեն գալ Հայաստան եւ վայելեն այդ մեր հյուրասիրությունը, մեր հյուրընկալությունը այստեղ Հայաստանում։ Mr. Ambassador, you mentioned how much excitement and interest has created this event in Washington, in the United States, and I'm looking forward and I'm hoping that many people really will come and enjoy Armenian hospitality firsthand. Անկախությունից ի վեր Միացյալ Նահանգները անգնահատելի աջակցություն են ցուցաբերել մեր երկրի ամենատարբեր ոլորտների զարգացմանը։ Since Armenia's independence, the US has provided incredible support in many areas. Այսօր դրանցից կուզեի նշել Հայաստանում ժողովրդավարական հաստատությունների եւ քաղաքացիական հասարակության ամրապնդմանը, օրենքի գերակայությանը, կոռուպցիայի դեմ պայքարին, Հայաստանի խաղաղապահ կարողությունների ընդլայնմանը միտված ծրագրերը։ Today I would like to single out the efforts aimed at strengthening democratic institutions, civil society, building peacekeeping capacities in Armenia, fighting corruption. Քաղաքական երկխոսությունը Միացյալ Նահանգների հետ կրում է մշտական եւ շարունակական բնույթ եւ մեր նպատակն է ել ավելի խորացնել այն։ Political dialogue with the United States is an ongoing and continuing effort, and we intend to further and deepen it. Հայ-ամերիկյան միջկառավարական հանձնաժողովը Արևտրի եւ ներդրումների շրջանակային համաձայնագրի խորհուրդը կարևոր հարթակ են հանդիսացել մեր տնտեսական հարաբերությունների զարգացման համար։ USATF and TIFA Council have been important platforms for furthering economic relations between our countries. Եվ մենք ակնկալում ենք սերտ աշխատել դրանց առավել աշխուժացման եւ փոխգործակցության ընդլայնման, ներդրումների նոր հնարավորությունների բացահայտման, առկա ներուժի ողջ ծավալի օգտագործման ուղղությամբ։ And we look forward to energizing these platforms, boosting new wave of investments and further strengthening our economic relations. Չեմ կարող գոհունակությամբ չնշել նաև այն մեծ ավանդը, որը հայ-ամերիկյան հարաբերություններում ունի ամերիկահայ համայնքը, որը բազմաթիվ տեսանելի եւ աներևույթ կամուրջներով իրար է կապում մեր երկրներն ու ժողովուրդները։ I would also like to note the important contribution that US-Armenian diaspora has in US-Armenian relations. There are really many visible and invisible bridges that the diaspora brings us closer. Բարձր են գնահատում Միացյալ Նահանգների ԵԱԿ Մինսկի խմբի մյուս համանախագահների հետ միասին ներդրած ջանքերն ուղղված Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի խաղաղ հանգուցալուծմանը։ We highly appreciate the efforts of the United States as a Minsk Group co-chair, working with other co-chairs to help to identify a peaceful solution for the NK issue. Your Excellency,
While coming here, I came up with a quote from someone from your country. Այստեղ գալուց ես մի խոսք մի մեջ բերում գտա ձեր համաերկրացիներից մեկինն է, պարոն դեսպան։ Government is instituted for the common good, for the protection, safety, prosperity and happiness of the people, and not for profit, honor or private interest of any man, family or class of man. Կառավարությունը ձևավորվում է հանրային բարիքի համար, հանրությանը ծառայելու համար եւ այն միտված չէ որևէ մասնավոր անձի շահույթ ապահովելու։ Therefore, the people alone have an incontestable, unalienable and indefeasible right to institute government and to reform, alter or totally change the same when their protection, safety, prosperity and happiness require it. Եվ մարդիկ ունեն անոտարելի իրավունք ձևավորելու կառավարություն, երբ նրանց պաշտպանությունները ապահովված չեն։ These are words by none other than John Adams, one of the founding fathers of the United States. Սրանք այս խոսքերը պատկանում են ոչ այլ ոքի, քան Ջոն Ադամսի, Միացյալ Նահանգների հիմնադիր հայրերից մեկին։ And it somehow resonates today. Եվ դա նաև այսօր կարծես արդիական է հնչում։ Although I recalled another quote from another president of the United States, Mr. Ronald Reagan, who used to say the government is not a solution, the government is the problem. Բայց ես նաև մեկ այլ խոսք եմ հիշում Միացյալ Նահանգների նախագահներից Ռոնալդ Ռեյգանը, նա ասում էր, որ կառավարությունը դա ոչ թե լուծումն է, այլ խնդիրը։ So it's a challenge for every government in the world not to be a problem. Եվ յուրաքանչյուր երկրի կառավարության համար մարտահրավերը հենց այն է, որ չդառնա խնդիրը։ And Armenia went through a significant phase in its history. And your country had a fundamental contribution to this. You have been supporting the institutional development of Armenia, the development of the civil society, the political maturity, the legal literacy of the Armenian public, Armenian political class, which has given us the result throughout this year. Եվ Միացյալ Նահանգները մեծ դերակատարում է ունեցել Հայաստանում ինստիտուցիոնալ համակարգային բարեփոխումների իրականացման հարցում, քաղաքական գրագիտության ձևավորման հարցում եւ շատ ու շատ այլ հարցերում, որոնց օգնելով մեզ ունենալ այն, ինչ այսօր կա։ And what happened in Armenia was in Armenia, for Armenia and by the Armenians. Եվ այն, ինչ տեղի է ունեցել Հայաստանում, եղել է հայերի կողմից, հայերի համար եւ հայերի կողմից։ I thank you very much for your personal contribution to the development of the US-Armenia relations. You mentioned you come from Louisiana. This is one of the places amongst many I haven't been to in the United States. And I know that there is a great contribution your state has made to world heritage and the culture of jazz. And I'm sure that the people are eager to let the music talk. Therefore, I don't want to abuse the time anymore. I want to thank you very much for all the hospitality, for all the hard work, for all the contribution you have been making in promoting the good relations that our nations, our peoples have. Thank you very much. Ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել ձեր անձնական ներդրման համար, որ դուք ունեցել եք Հայաստանի եւ Միացյալ Նահանգների հարաբերությունների ամրապնդման հարցում։ Դուք նշեցիք, որ դուք Լուիզիանայից եք, սա այն մի վայրերից մեկն է Միացյալ Նահանգներում, որտեղ ես դեռ չեմ եղել, բայց ես գիտեմ, որ Լուիզիանան հայտնի է իր հոյակապ ջազ երաժշտությամբ եւ ես չեմ ուզում շատ խոսել, որպեսզի հնարավորություն տանք երաժիշտներին ներկայանալ, բայց կրկին անգամ ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել ձեր ներդրման եւ հայ-ամերիկյան հարաբերություններում ունեցած ձեր աշխատանքի համար։ Thank you, Mr. Minister. Thank you, Mr. Minister, for those very gracious words. And now I have a quote from John Adams that I will steal from you and use often. Շնորհակալություն, պարոն նախարար, ջերմ խոսքերի համար։ Այժմ դուք ինձ այս Ջոն Ադամսի խոսքերը ես պատրաստվում եմ այսուհետ օգտագործել եւ ձեր թույլտվությամբ դա կօգտագործեմ։ Before we close, I'm going to ask the minister
and ask all of you who have a glass in your hand to join me in a toast. Եվ ուզում եմ խնդրել ձեզ պարոն նախարար եւ բոլոր նրանց, ովքեր գավաթներ ունեն իրենց ձեռքին, եկեք բաժակ բարձրացնենք. To American independence and to the friendship of the American and the Armenian peoples. Խմենք Միացյալ Նահանգների անկախության եւ Հայաստանի եւ Միացյալ Նահանգների բարեկամության կենացը. Just a bit more of logistics before we end the official program. Մինչ պաշտոնական հատվածը ավարտելը մեր արարողության 1-2 կազմակերպական հարց. Please, I hope everyone will enjoy now for the rest of the evening the food and the festivities. Խնդրում եմ բոլորիդ հյուրասիրվեք եւ հաճելի երեկո անցկացրեք. And once the terrific band has finished and the sun goes down, the fireworks will start around 9:45. Եվ կհնչի այժմ հոյակապ երաժշտություն, երբ խումբը երաժշտական ավարտի իր կատարումները, երբ արևը մայր մտած լինի, մեզ սպասում է գեղեցիկ հրավառություն 9:45. I'm going to remind everybody we have several water coolers all around the lawn, so please don't forget to stay hydrated like your mother would tell you to do. Կանաչ տարածքում մենք ամենտեղ սառը ջրի բավարար պաշարներ ունենք, որպեսզի այս շոկ եղանակին ոչ ոք ջրի պակաս չզգա. Հիշեք ձեր մայրիկի հորդորները եւ մի մոռացեք ջուր խմել. And now it is my very great honor and a great thrill to ask you to join me in welcoming a band who came all the way from New Orleans to be here this evening. Եվ այժմ ուզում եմ միանալ ինձ ողջունելու մեր երաժիշտներին, ովքեր այստեղ են ժամանել Նյու Օրլեանից. Ladies and gentlemen, Dwayne Dupsy and the Zydeco Hellraisers.